Ողջույն հարգելի հեռուստադիտողներ։ Երևան հեռուստան ընկերության ուղիղ եթերում այս պայծ սկսած իր աշխատանքն է սկսում օրը ցերեկով ծրագիրը եւ արդեն շատ հեռուստադիտողներ գիտեն, որ ամեն ուրբաթ սպասում է ամենաերաշտական օրը ցերեկով ծրագիրը։ Դե ուրեմն ավելի հարմար տեղավորվեք հեռուստաէկրանների առաջ, արդեն ձեռքի տակ կարող եք ունենալ եւ սուրճ, եւ թե ինչու՞ չէ նաեւ հյութ, վայելել ոչ միայն արդեն տաք արևոտ եղանակ, այլ նաեւ հենց մեր տաք ջերմացնող երաշտական ծրագիրը։ Մեզ նորից կանչում է երեկոն, ժամերը ին և քո, ուշտապում եմ ես նորից քեզ մոտ, սպասել է սերը մեզ երկար, սիրահար երազ է սա, ու մի պատրանք է չմարող կարող։ Դու գարձեր շոտորում ես, ու գրկում գիշերը թե դերով այլով, ու գարձես գժվում ես հիմա, վարակում սիրո լույսով աշխարը։ Լույս վատող իմ լույսն ես, դու միակ իմ լույս, իմ սիրո կրակ, իմ ամենատակ, իմ հոգին քեզ հետ է, գիշերներում ուրաս ծերավար սեր եմ նվիրում, ու սիրո ճամփով հույսի նման տանում է ինձ նորից, գիշերվա բույրով համբույրեքով անվերջ է մեր հույսի ճամփա, միանուշտ է սիլքենա, նվիրական մի կյանք սիրո պես հա, ես կարծես արդել սրտին փարվել է մի ամբողջ աշխարհ, ինքս ինձ խաբել եմ այսօր, ու գտել եմ լույսը գիշերում, այս լույս վարդող իմ լույսն ես, դու միակ իմ լույս, իմ սիրո կրակ, իմ ամենատակ, իմ հոգին քեզ հետ է, քո գիշերներում ուր ամեն վայրկյան սեր է եկ մի լույս, վարդող իմ լույսն ես, դու միակ իմ լույս, իմ սիրո կրակ, իմ ամենատակ, իմ հոգին քեզ հետ է, քո գիշերներում ուրաս ները վար սեր եմ նվիրում, սեր եմ նվիրում, լույս վարդող իմ լույսն ես, դու միակ իմ լույս, իմ սիրո կրակ, իմ ամենատակ, իմ հոգին քեզ հետ է, քո գիշերներում ուրաս ները վար սեր է եւ մի լույս, վարդող իմ լույսն ես, դու միակ իմ լույս, իմ սիրո կրակ, իմ ամենատակ, իմ հոգին քեզ հետ է, քո գիշերներում ուրաս ները վար Միրան Ծարուկյանը, շատ շնորհակալ եմ իր ջան։ Շնորհակալ եմ։ Եվ կարող եմ ասել, որ այս երգը մեզ մոտ պրեմիերա էր, որովհետև այս երգը չեմ երգել, այո։ Օրը ցերեկով ծրագրի շրջանակներում երգում է Միրան Ծարուկյանը։ Հիմա ես հասկացել եմ, փորձանք ես իմ գլխին, բանտում հոգնել ես սերը քո կողքին, այրել ես կամուրջները, տարել հավատ ու սեր, դարձել են անուրջները, որ բանտեր, թող ինձ համար այսօր է սերը մեր, և հիմա ես արդեն անզոր եմ, թող մնան հուշեր, դու այրեցիր մեր տունը, և կուվացար իմ խունը, չար մի կատար քո սերը իմ սրտում հիմա, էլ ոչինչ չկար, եվ ուզում եմ ես ապրել ազատ այսպես,
խանդում են քո աչքերը, հանգում է իմ հոգին, բանտում հոգնել է սերը քո կողքին, նայում ես չես տեսնում է, լսում ես չգիտեմ, դակարկ են քո խոսքերը եւ հոգին, դու մի ես սիրում ես ինքդ քեզ, չեմ ուզում անիմաստացնեն իմ լավ օրերն այսպես. Ով ծրագիներ Միրան Ծառուկյանը, Դիանա Ակոպովնան կհանդիպենք 2-7 օրը նույն ժամին նույն տեղում ժամը 12-ից ես նորից կասեմ ողջույն օրը ցերեկով ծրագինը ուղի եթերում բարին ընձեզ